Sagsut bana. Ich kann el poch ja un poches meke et poch gnalo mit nulo meki jebe. Vorov etev nit shen chisht asum. Mart arach yertin ira jebi masina mtatsum. Ira sepakanutyan prosto takavor chunenk u chenk unetsel. Vorov etev takavori sepakanutyuna yergirna isk jebe petakan ganzarana. Չէ, լավ տղեկ ունենք, ունենք, լավ տղեկ ունենք, խարոշի տղեկ օջախի մասշտաբով։ Չէ, մեզ հայրիս օրինակ ասում են, լավ, օջախի տղեկ, խի, որովհետև հենց որ մտնում ենք օջախ, դու ջե պատերի տեղն ենք փոխում, չէ, բալկոնը շուշաբանդ ենք քաշում, տրուբեք ենք քաշում, կաֆել ենք խփում, աբո ենք խփում, չեխական ունիտաս կարնիզները, բա ոնց օջախում դրվածք ենք դնում, մեր բարոյականն ենք հաստատում, դրսում ինչ ուզում ալի ոչ մի բան, օջախին կպար պատերազմը։ Դրան ասում են խարոշի օջախի մասշտաբով։ Ավելի դուխով տղեն պատեզդն է լավ նայում։ Դու չես կարա գիշերը մտնես պատեզդ, պատերին անշնորհ բաներ գրես, անշնորհ բաներ անես պատեզդում, որտեղ պատեզդը նայող ունի, տեր ունի պատեզդը։ Իրան էլ ասում են խարոշի պատեզդի մասշտաբով։ Մի քիչ ավելի դուխով տղեն քուչեն է լավ նայում։ Դու չես կարա քուչեն մտնես աղջկեքին ռեպլիկ բաստողես, չես կարա քուչեն մտնես ինչ ուզես տանես, այդ քուչեն դու մի քիչ վախենալով պետք է մտնես, հարգանքով բարևես բոլորին, որտեվ քուչեն նայող ունի, տեր ունի, այ դրան էլ ասում են խարոշի քուչի մասշտաբով։ Այ քուչից բարձր խարոշի տղա չենք ունեցել Տիգրան Մեծից հետո։ Կարակ պատկերացրեք Տիգրան Մեծի ժամանակ երկրում մթություն անեն, ինքետար դվիժոկ բերեր պալատում դներ տելևիզոր, նայր ուրախանա։ Կամ ասենք Տիգրան Մեծ էտար հռոմի հետ մուտի լովկա գործեր բրներ, ցեմենտի փոխարեն ծորեն բերեր, ծախեր կամ հակառակը։ Կամ էլ երկրում մթություն սարքեր, որ փողը էջեբից դնի, էջեբը որ կնիկը չտենա։ Արա թակավոր մարդիկ էին, արա կեթային կավեր էին, սաղ հարևան երկրները կբերեին, կլցեին երկիրը, կլիացնեին, լուսավոր ժամանակներ էին։ Ամեն ժամանակ, ամեն իշխող դասակարգ իր բարոյականությունն է ստեղծում։ Արա, բայց սրանք այդ բարոյականությունն էլ չունեն, որ իրենց բարոյականը ստեղծեն։ Տղեկ ջան, իշխելը հոմենակ ուտել չի։ Հենց մենակ նմանվեն էլի ուրիշներին, դե երկրի սահմանները բացվել է, փողները ձեռը հետան կարտասահման, մեկ էլ դե տենում են սեղանի մոտ առաջին ապերետիվ, հետո սուպ, հետո հիմնական կարմիր գինով, հետո մարսողական կոնյակ, սուրճ, էլի սենց, սենց լիշ, բնմանվեն եկելն ու սկսել են առաջինը չալաղաջ, երկրորդը չալաղաջ, երկրորդը չալաղաջ, ելաղալ, մլավ, լծարտավել, լաղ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 ա
Ya fera mera pene. Ale metal masa nuy nuy cham. Çalaga çalaga to şatlı kişilele şatlı çalaga. Esum kuydik nasıl ailesi çalaga çalaga çalaga. Azar tas ne kızlar ne de hele ketak. Andoy mıdara çalaga şmerak tendel ben çalaga çalaga çalaga. Kşerla erkusin yat sağa metomek aştara ki zara. Çalaga çalaga. Ate mate puti lori çeku tutes duara ha ele ha ele ah bela ah kaybara ah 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 jam vets naravat morg metne lutsa ras mate asala cha Derek Jan gidek vor chutelne la kayf Ոչ միայն ձեր համար, այլ նաև մեր, այլ ամիսը մարդա երկու օր մի կերեք,
Վերգիրը ֆոտիկը կայնի։ Դո ձեր համարը լավ կլնի։ Այդ ճարպերը կեթան, կմաշվեն, դրանից լարդը կարողա թեթևանա, դրանից ուղեղի թաղանթի բորբոքումն է անցնում, բալթի կարողա մեր լուսավոր միտ ծաչին դեղ։ Ախր, առանց բարոյականության մարդը, առանց բարոյականության ազգը դառնում է հանցագործ։ Նիչեն ճիշտ ասում, Նիչեն ասում է, որ հանցագործը էդի ուժեղ մարդն է, որ ծնվել է իր ժամանակի դուս։ Օրը, բայց նրանք լավ են իրեն ժամանակին են ծնվել։ Դու կարաս պատկերացնես, նրանք ծնվեին, ասենք հին Հունաստանում, ու իրենց սենց պահին, էլը։ Կկանչեին մենամարտի աձին աձին։ Հլը մեկ այդ մենամարտը պատկերացրեք, հին հույնը Արնոլդ Շվարցենեգեր, ու նոր հայը ձեռու ոտը մակարոն փորը շտեմարան։ Արա բիլակներիտ մի խապնվի է։ Բայն չիտ խապնվի արա, շտեմարան փորիտ թե շրջապատիտ։ Հունական սեկրետնի թուրը կհանի կոխի շտեմարանի դրները գբացի, չալաղաժները դուս կհանի ու կթափի։ Ու դրա համար ոչ միայն չի պատժվի, այլ նաև ծաղիկներ կստանա կանանց կողմից, որովհետև հին հույները արհամարում էին ջեբի մասին մտածողներին, դրա համար իրենց կաստումների վրա ջեբ չկարկարած։ Իսկ մեր կաստում շլվարները սաղ ջեբ արա, ջեբ արա, ջեբ, դրսից վեկալ բերնես, գողղացած մկի նման, թրը բեր ծակը կողի, ծիր մեր ճարա, հրա, իշկական արա, որովհետև օջախի տղեք ենք, օջախի տղեք, որտև օջախից դուս ոչ մի արժեք էլ չենք ունեցել, հազիվ դուխներս օջախի մեջ է հերիքել մեր տղամարդկությունը։ Հայ Ֆիդայի տղեքը օջախի տղեք չէին ու չեն։ Ինչ ասեմ, ոչ իշխողն իր բարոյականությունն ունի, ոչ էլ իշխվողը, ինչ անի խեղճ ժողովուրդ, խեղ մեղադրում, արանգել է էշի վիճակի մեջ, ոչ կարում է սրանցս բերը տանի, ոչ էլ կանում է բերը քթի վրից, բե ինչ անի, դրա համար էլ ընկել է ֆիլոսոֆսկի ճշտերի մեջ, մտածում է մտածում, ելք չի գտնում։